Աշխարհաքաղաքական աշխարհաքաղաքական գործընթացներում մեջ Արցախի թերագադարության դարաշրջանին մեջ ստեղծված իրավիճակին հավանական զարգացումներուն ադրբեջանական Ղարաբաղյան հագամարդության ղարքավորման հերանգարներուն Արցախ սպիրտ գաբերու հետակա խորացման առնչվող հարցեր քննարկեց գդեգացնե Արցախի հանրապետության արդակին գործոստնախարարությունը հայտնելով որ անցնող շաբթվան ընթացքին Մոսկվայի եւ շարք այլ քաղաքներու մեջ Արցախի արդակին Ունեցավ քաղաքական դեգադվական հասարակական քիդագրտական շրջանակներու ռուսյո հայ համայնքի եւ հայ առաքելական եկեղեցվո ներկայացուցիչներուն հետ Գարմիր խաչի միջազգային գոմիդեի Բաքուի Քրասենյագեն աշխատագիտներ այցելեցին Ադրբեջանի մեջ բահվող հայերու Այս մասին դեգացուց Հայաստանի մեջ Գարմիր խաչի միջազգային գոմիդեի հաղորդակցության ծրագիրներու ղեկավար Զարա Ամադունի որոշավ հունիսին գայացած դեսակցության ընթացքին Գարմիր խաչի միջազգային միջոցով գապ հաստատել իրենց ընտանիքներուն հետ դիտել դվավ ան Արցախյան 44-օրյա պատերազմեն ետք Ադրբեջանի կողմէ բռնակրված քարվաճարի մեջ ադրբեջանցիները ինչպես ծանոթ եք վերջերս բացումը կատարեցին նոր զորամասի մը բացման հանդիսության անցամբ ներկա գտնվեցավ Ադրբեջանի նախագահ Իլհամ Ալիև մինչ զորամասը գառուցվեցավ այսպես կոչված Զուգահեռաբար Ադրբեջանի պաշտպանության նախարար Զաքիր Հասանով հայտարարեց, որ Արցախյան 44-օրյա պատերազմեն ետք երկրի զինյալ ուժերու բանակի թվականակը ավելացած է։ Ան նշեց, որ պատերազմեն ետք Ադրբեջանի նախագահ Իլհամ Ալիև հանձնարարած է նոր մագարտակի բարձրացնել Ադրբեջանի բանակը եւ որ իրենց կներկայացնե Թուրքիո զինյալ ուժերու փոքր մոդելը, ինչպես նաև իրենք ճանկեր ի կործ գտնեն ապահովելու նորակույն ըսպարազինությամբ։ Ան նշեց նաև, որ ադրբեջանական բանակի գազմին մեջ ստեղծված են հատուկ ստորաբաժանումներ կոմանդոսներու համար, ինչպես նաև բացված է պաշտպանության ազգային համալսարանը։ Ընտածիկ լուրերու ձիրեն ներս ամենայն հայոց Կարեկին երկրորդ կաթողիկոս Սուրբ Էջմիածնի մեջ երեք ընդունեց Սուրյո նորանշանակ արդագարկ եւ լիազոր տեսպան Նորա Արիսյանը Կարեկին երկրորդ կաթողիկոս իր օրհնությունն ու շնորհավորանքը հայտնեց տեսպան Արիսյանի անոր նշանակման առիթով հարաբերություններուն եւ գործակցության շարունակական ամրապնդման Վեապար Հայրաբեդը կողնագությամբ անդրադարձավ հայ-սուրիական պատմական գաբերուն, ընդգծելով Սուրյո հայ համայնքի կարևոր թերագադարությունը անոնց հզորացման գործին մեջ։ Հանդիպումին ամենայն հայոց կաթողիկոսը նաև անդրադարձավ Սուրյո մեջ ահապեկչական գործողություններուն, իսկ Արցախյան 44-օրյա պատերազմին հետևանքով արձանագրված ցավալի գորուսներուն եւ ավերվածություններուն միանժամանակ վստահություն հայտնելով, որ Եվ զորեղ հավատքով գհաղթահարեն զիրենք ըսպարնացող բոլոր մարդահրավերներուն տեսպան Նորա Արիսյան իր գարկին ամենայն հայոց կաթողիկոսի ներկայացուց Սուրյո մեջ հագամարդության հետևանքով հայ համայնքին թիմած զարացած դժվարությունները հաստատելով որ Սուրյո իշխանությունները ամենչան ի կործ գտնեն հայ համայնքի գազությունը բարելավելու համար տեսպան Նորա Արիսյան Սուրյո արգա մարդահրավերներու հաղթահարման գործին մեջ կարևորեց նաև սուրյահայության թերագադարությունը եւ որ միցին համասկային հայ գրթական եւ մշակութային միության արցախի քրասենյագը ապրելու ցայնը քրական մշակութային օրերու ձիրեն ներս Ստեփանագերդի եւ այլ շրջաններու մեջ կգազմագերբե քրական մրցումներ քրական երեգոներ ասմունքի մրցույթ ցուցահանդեսներ եւ համերգներ ինչպես նաեւ արցախի արդի քրականության վերաբերյալ զրույցներ հանդիպումներ եւ դասախոսություններ Մշակութային փառատոնի բացման արարողությունը գայացավ 3 Ստեփանագերդի եւ Հայաստանի քրական մշակութային հասարակական գործիչներու պետական պաշտոնյաներու մասնակցությամբ
Բացման խոսքին մեջ համասկային հայ գրթական եւ մշակութային միության Արցախի գրասենյակի դնորեն Հերմինե Ավակյան նշեց, որ քրական մշակութային օրերու մեկնարկը դրված է Ստեփանագերդի հուշահամալիր իր այցելությամբ։ Խոսելով նախաձեռնության մասին Ավակյան նշեց, որ անգախ ներգամարտը հարաբերներեն իրենց ունեցած անթարնալի գորուսներեն Արցախի սիրտը գփափախե, Արցախի այս փոքր մասնիկը արարելը եւ ստեղծագործելը, այս միջոցառումներու շարքը Արցախի ապրելու ցայնն է, քրագանության եւ մշակույթի լեզվով սավ ան եւ ավելցուց։ Բադերազմը միայն սահմանին վրա չէ, սահմանեն այս գոմ այլ տեսակի բադերազմ է, մշակույթի, քրագանության, ազգային արժեքներու բաբանման եւ դարացման ու այս ասպարեզներու մեջ յուրականչյուր հաղթանակ մեր ինքնության բաբանման արժանապատիվ աբակա ունենալու քրավականներեն է։ Համասկայնի ծը եղած է եւ գմնա հայկական մշակույթի զարգացման եւ դարացման հարաճամարդիկներեն մեկը, ըսավ Հերմինե Ավակյան։ Քրական մշակութային օրերու գազմագերման գաղափարը երիտասարդ քրող Սերգեյ Սաֆարյանին է։ Արցախը այսօր խնդիր ունի յուրականչյուր ոլորտեն ներս ներգայացնելու Արցախի լինելիության, Արցախի մեջ մեր ժողովրդի ապրելու գամքի իրավունքի մասին։ Յոթօրյա քրական մշակութային ցույց տանք, որ Արցախցին գշարունակե ապրիլ այստեղ, որ Արցախցին պիտի ապրի այստեղ, եւ քանի դագավին այսպիսի նախաձեռնություններ գիրակորձվին, ուրեմն Արցախը պիտի ապրի, ըսավ երիտասարդ քրողը։ Արցախի Հանրապետության Պետական նախարար Արդակ Պեկլարյան իր գարկին կարևորեց հատկապես պատերազմեն յետք նման ցերնարկներու եւ միջոցառումներու գազմագերբումը։ Գգարձեմ, որ մենք պիտի կարողանանք քրագանության եւ մշակույթին շնորհիվ գտնել ճշմարիտ ճանապարհը եւ արգա դժվարությունները հետեւողականորեն հաղթահարել։ Ինչ որ սերունդներու թիմած մեր բարդավորություններու մեկ մասն է, բացման խոսքին մեջ ըսավ Արդակ Պեկլարյան, բարձր քննադելով համասկային հայ գրթական եւ մշակութային միության չանքերը, հատկապես ուղված Արցախի մեջ մշակութային ցանկի աշխուժացման։ Բացման արարողության ընթացքին ողջույնի խոսքով հանդես եկավ նաեւ Արցախի գրթության, քիդության, մշակույթի եւ մարմնամարզի նախարար Անահիտ Հակոբյան, որ շեշտեց Արցախի մեջ ապրելու եւ ստեղծագործելու կարեւորությունը։ Հայաստանի խնդիրը թե պատերազմեն առաջ եւ թե հետո մշակութային դիվանագիտության խեղձությունը եղած է։ Մենք զլացած ենք, չենք կնահատած այդ ասպարեզի կարևորությունը եւ այսօր առավել եւս գզարմանանք, թե ինչու աշխարը մեր ցավին հանդեպ գմնա անդարբեր։ Պատերազմեն յետք հատկապես Արցախի մեջ նման միջոցառումները անհրաժեշտ ծերնարդներեն են, քանի որ հոգեբանական մեր հոլովիտները փարոյական դաշտի եւ ընդհանրապես մեր գեցության խնդիրներուն վերաբերյալ քրագանությունը Արցախի քրողներու միության նախակա Վարդան Հակոբյան իր գարկին ողջունելով նախաձեռնության գազմագերբումը կարևորեց այս դժվարին ժամանակներուն հատկապես քրագանության թերը։ Ժողովրդին ողնաշարը բոլոր ժամանակներուն եղած է քրագանությունը։ Չեմ թերակնահատեր միս ոլորտները, բայց քրագանությունն է մեր ազգային ոգիի եւ արժե համագարքի գլխավոր գրողը, իր խոսքին մեջ հատկապես ըսավ ան։ Հայտնենք, որ այս առիթով ողջույնի խոսքով հանդես եկան նաեւ Կանադայի Ասլանյան Ջեմարանի նախկին դնորեն հասարակական գործիչ Դիկրան Ջիմբաշյան։ Արգելի ուղղընթիրներ, առայժմ այսքան, շնորհակալություն կհայտնենք ձեր ուղղընթրության համար։ Վանաց այնեն ցեզի հետ էինք հայկական աշխարհի լուրերով։